կարծում եք, որ ամեն դեպքում կահան ուներ իրավական հիմք ձեր դիմումը բավարարելու եւ ձեր տեսակետը որոշման մասին։ Ես կարծում եմ, որ կենտրոնական տրական հանձնաժողովը հարցին մոտեցավ ավելի կոնսերվատիվ տեսանկյունից, այն իմաստով, որ ակնհայտ իրավիճակը, երբ չի կարող լինել այս խորհրդարանում խմբակցությունում չընդգրկված պատգամավոր, այդ իրավիճակին հասանելիք լուծմանը մոտեցավ կոնսերվատիվ ճանապարհով եւ նայեց, թե տարածքի ինչ լիազորություններ ունի, մինչդեռ մենք կարծում ենք, որ այս իրավիճակում, երբ ըստ էության կամ մի պատգամավոր, որը ընտրվել է մի կուսակցության ցուցակով, ձևավորել է հիմա նոր, հա, որպես քաղաքական բան, ձևավորել է նոր կուսակցություն եւ մանդատը, որը ստացել է Լուսավոր Հայաստան կուսակցության միջոցով, ծառայացնում է բոլորովին այլ կուսակցություն ստեղծելու համար, եւ սա մենք կարծում ենք, որ անընդունելի է, սա հակասում է ժողովրդի կամարտահայտությանը, խմբակցությանը տրված, կուսակցությանը տրված ձայների հարաբերակցությանը, եւ դա այս կամային կերպով պետք է վերականգնվեն։ Եվ այո, մենք պնդում ենք, որ այդ մանդատը ըստ էության դուրս է ժողովրդի կամարտահայտումից, եւ Բաբաջանյանը կարող է, մենք ողջունում ենք, որ նա կարող է կուսակցություն քաղաքական ուժ ստեղծել, բայց դա չպետք է լինի իհաշի Լուսավոր Հայաստան կուսակցությանը տրված մանդատի եւ հատկապես հաշվի առնելով, որ նա այս խորհրդարանում ամենաքիչ ընտրողների ձայն ստացած, 300 քանի ձայն ստացած պատգամավորն է, ով նաեւ հայտ է ներկայացնում նոր ուժ ձևավորելու։ Այսինքն սա մի այնպիսի իրավիճակ է, որ եթե գոնե նա մեծամասնական ընտրակարգով բավարար քվեներ ստացած լիներ, կասեր, որ նա որոշակի էլեկտորալ արժեք ունի, բայց դա չէ։ Հստակ է, որ մենք պետք է իրավական լուծումը դաշարտելու պահանջ չենք դրել, հա, կայանած բարձրաձայն էս դրա մասին։ Դուք ասել էիք, որ ձեզ հավելյալ մանդատ տրամադրել, որը խնդիր է 133-ի դեպքում, ինչու այլ պահանջներ ներկայացրել Լուսավոր Հայաստանը։ Մեր խնդիրը ընդդիմադիր խմբակցությունների 1/3-ի համամասնությունը վերականգնվելն է։ Դրա լուծումը կարող է լինել և հավելյալ մանդատի տրամադրման ճանապարհով, և Բաբաջանյանին այս կամային կերպ պարտավորեցնելով մանդատը վայր դնել, և դրա արդյունքում վերականգնել Լուսավոր Հայաստան խմբակցության 12 մանդատը։ Այսինքն պարոն Խաչակյան ձեզ համար Արման Բաբաջանյանը կմնա, թե ոչ։ Գիտեք, ես կարծում եմ առաջին հերթին իր համար պետք է սկզբունքային ասում եք էլեկտորատային արժեք չունի դրան։ Նա որպես համամասնական ցուցակով ընտրված պատգամավոր, նա գուցե ինչ որ աշխատանք ուներ կատարելու, որպեսզի իր մանդատը, որը ստացել էր ընդամենը 300 քանի ձայնով, վաստակելու, բայց նա որոշեց, որ պետք է խմբակցությունից դուրս գա, եւ այս իմաստով իր մանդատի դնել չդնելու հարցը պետք է սկզբունքային լինել իր համար, եւ նա գնար նոր կուսակցություն ձևավորել ոչ այլ ուժին տրված մանդատի հաշվին։ Մեզ համար սկզբունքային է, որ այն երաշխիքները, որոնք կան սահմանադրական օրենքներով, ընտրական օրենսդրքով եւ ԱԺԿ կանոնակարգ սահմանադրական օրենքով, դրանք վերականգնվեն։ Պարոն Խաչակյան, որտեղ ոնց որ որևէ իրավական հիմք չկա, դուք հետո ինչ եք անել, դիմելու եք սահմանադրական դատանորոգական նախաձեռնություն, ինչ կանեք։ Մենք կծանոթանանք մանրամասն այս որոշման հետ, վիճարկման ճանապարհով կգնանք, թե այլ ուղությամբ, միանշանակ է, որ այս հակաիրավական վիճակը, որը ստեղծած է, որը չի արտահայտում ընտրողի կամքը Լուսավոր Հայաստան կուսակցությանը տրված այդ ձայների համամասնության, պետք է վերականգնվի, և մեր հաջորդ քայլի մասին կքննարկենք։ Արդեն մոտ գրեթե 1 տարի է, որ Արման Բաբաջանյանը խմբակցությունից դուրս է եկել, ինչու հիմա անհրաժեշտություն առաջացավ Ես հիշեցնեմ, որ առաջին օրը, երբ հայտարարվեց, որ նա դուրս է գալիս խմբակցությունից, Լուսավոր Հայաստան կուսակցությունը տեսակետը իր հայտարարեց, հայտարություն տարածեց, առայն որ նա պետք է իր մանդատը վայր դնի, որովհետև դա կուսակցության և խմբակցության մանդատն է, որից հետո նա ասաց, որ դեռ պետք է մտածի դրա շուրջ և այլն, և այսպես ժամանակ անցավ, նա շարունակեց գործել, և իր հետագա գործունեության ընթացքում նաև քաղաքական տրամաբանության մեջ պարզ դարձավ, որ նա մի տեղից վերցրել է մանդատը, ընտրողը իրեն ձայն է տվել որպես Լուսավոր Հայաստան կուսակցության մաս այդ ծրագրի համար, և նա գնացել է ստեղ
ստեղծում է հանուն հանրապետականի ինչ-որ կուսակցություն, թե նախաձեռնություն է, որով ըստ էության մանդատը այլ բանի է ծառայեցնում, եւ նաեւ սա բերում է եւ հետագայում ակնհայտորեն բերելու է խնդիրներ, երբ ընդդիմության 1/3-ը գոյություն չի ունենա եւ հնարավոր չի լինի այդ լիազորությունը իրացնել։ Այս տարի հետո հասկացանք պան Սարգսյան, որ Արման Բաբաջյանը դուրս է եկել իր քաղաքական ուժը ձևավորելու եւ իր անձնական քաղաքական նկարտումների իրականացնելու։ Ես կենտրոնական դրական հանձնաժողովի այս նիստին էլ ասացի, որ այդ իրավիճակում անգամ ԿՀ-ն կարծում եմ, որ կարող է սեփական վարույթ հարուցել, որովհետև իր արձանագրության մեջ 1/8-ը ակնհայտորեն այդ պահին խախտվեց։ Քաղաքական իմաստով ես կրկնում եմ, որ գործընթացները գնացին եւ ակնհայտ դարձավ, որ այդ մանդատը ծառայում է բոլորովին այլ բանի, քան ընտրողը տվել է, եւ այս իմաստով դրա անհրաժեշտությունը այլ ավելի ցակեց, եւ ես ասեմ, որ չեմ բացառում, որ առաջիկայում գործընթացներ լինեն, որոնք այլ ավելի կխորացնեն այդ ճգնաժամը։ Պատկերացրեք նույն բանը, իշխանությունից մարդիկ դուրս գան եւ ամբողջությամբ այն երաշխիքները, որոնք սահմանված են սահմանադրական օրենքներով, ոչ ընդդիմության տեսանկյունից գործի, ոչ իշխանության, թեպետ դուք տեսակ, որ պատգամավորներից մեկը իմ քայլական պաշտպանում էր այն թեզը, որ մեր դիմումը ըստեղության հիմնավորված չէ, ինչից ես ենթադրում եմ, որ իշխանությունը այսպես իշխանությանը հաճո է, որ լինի 88+1, եւ սա ամբողջությամբ նաեւ այս տրամաբանությունը հիմնավորում է, որ չի կարող մարդը, որպես ընդդիմադիր ընտրվել է, գնալ եւ իշխանությանը հաճո ինչ որ գործողություն ունի։ Պարոն Խաշակյան, եթե մի օր իմ քայլը դաշինքը նման խնդրի արչեր կանգնի եւ ՀՀ դիմի նույն հարցով, ինչ էսի դիրքորոշում կհայտնի, օրինակ 10 պատգամավոր հա մանդատի հարց ու դիմի այն վերականգնելու խնդրանքով։ Ես միշտ սովորություն ունեմ առանձնանալու այն հարցերին, որտեղ կարծում եմ, որ կա հստակ հանրային շահ, որը առնչվում է մեր շահի հետ, եւ այն տրամաբանության մեջ, որ իշխանությունը այս անգամ միջամտեց, ես կարծում եմ, տեսել է իր շահը Բաբաջանյանի 88+1 մանդատը ունենալու տեսանկյունից։ Եթե իշխանությունը խնդիր տեսնել որևէ հարցով համանդրականության տեսանկյունից, մենք բնականաբար միայն շահագրգռված կլինեինք, որ այդ հարցը լուծվեր հոգուտ ընտրողների կամ արտահայտության եւ հոգուտ համանդրական օրենքների, այսինքն այս իմաստով ճգնաժամը կառաջանա ընդդիմադիր խմբակցությունների ներսում, թե իշխանության ներսում, էական չէ, որովհետև համանդրական կամ քաղաքական ճգնաժամերը լավ բանի չեն բերում, եւ դրա համար պետք է այդ իրավական գործընթացը։ Դուք ձեր խոսքում նշեցիք նաեւ, որ մեկ մանդատի բացակայությունը բավարար է, որպեսզի ճգնաժամային իրավիճակներ լինեն, ինչի մասին են խոսքը, այսինքն ի՞նչ խորը ճգնաժամային իրավիճակներ կարող է առաջացնել։ Մենք հիշում ենք նախորդ խորհրդարանի դեպքերը, երբ օրինակ ընդդիմությունը հրավիրում էր նիստ ունենալով դրա հնարավորությունը մանդատների թվի իմաստով, բայց քանի որ մեծամասնությունը չէր գալիս, դա տապալվում էր, ստացվում էր, որ կա երաշխիք, որը չի գործում իշխանության ապօրինի ըստեղության կամ արտահայտությամբ, եւ ընդդիմության եւ իր դերակատարման իրացումը խորհրդարանում, այսպես ասենք, սպառվում է, որը դուք գիտեք, որ 2018 թվականին մերեց հեղափոխական գործընթացներին։ Եթե մենք ունենայինք ընդդիմադիր գործընթացներ, որը երկխոսության եւ իրավականության տրամաբանության մեջ է, այդպիսի իրավիճակ չէր առաջանա, եւ հիմա մենք ըստ էության սա առաջին քարն է, որը դրվում է հետագա ճգնաժամը զարգացնելու իմաստով, եւ իդեպ ես անընդհատ վերհիշում եմ, որ տարբեր իրադարձությունների ժամանակ Լուսավոր Հայաստանը ասում էր իշխանությանը, որ այս ճանապարհով օրինակ մի գնացեք ծավալ տեղ տանելու, եւ հիմա տեսնում ենք այն գործընթացները, որոնք տեղի են ունենում այդ թվում եւ համանդրական դատարանի տեսանկյունից, մի օր ի վերջո բերելու են այդպիսի ճգնաժամային իրադրությունների, որի լուծումը խնդիրների նկատմամբ աչք չփակելն է, առավել եւս չխրախուսելը, որ այդ լուծումը շարունակի լինի։ Քաղաքապետը ուրախությամբ կընդունի այս որոշումը, որովհետև երբ իրավիճակ էր առաջանում, մենք հարցազրում էին անում քաղաքապետին, թե որ երկրի քաղաքացի է հանդիսանում նա կամ ունի արդյոք երկխաղաքացիություն, նա իհարկե պատասխանում էր այդ հարցին, բայց միշտ հարցադրում էր հնչում, թե որ մարմինն է, որ պետք է դրան հետևի։ Գուցե կենտրոնական ընտրական հանձնաժողովն է, որ պետք է քաղաքացիության հարցը վերանի եւ դրա ընթացքը տա, ուստի ես իմաստ
նկատմամբ կարծում եմ Բաբաջանյանի օրինակով, կասեն դե եթե Բաբաջանյանի նկատմամբ այդպես վարվեցի, իմ նկատմամբ առավել եւս այդպես կվարվեմ եւ ոչինչ նույնիսկ եթե ես ունեմ այլ երկրի քաղաքացիություն, թեպետ ես դա իմա չեմ ընդունում, նա հետքել է, փորձենք հավատալ։